Լոռոմարզում 117 տարեց կա։ Տարեցներից երկուսը ցեղասպանությունը վերապրածներ են։ Ամանորի եւ Սուրբ Ծննդյան տոների կապակցությամբ Երևանում եւ Հայաստանի մի շարք մարզերում բնակվող հայոց ցեղասպանությունը վերապրած ավելի քան 25 տարեցներ Գազպրոմ Արմենիա ընկերության կողմից դրամական օրանդակություն ստացան։ Լոռոմարզում 2 տատիկ են այսօր ապրում։ Տավրոս թաղամասում բնակվող 103-ամյա Լուսիկ Անդրեասյանն ու Մարգարիտ Չիլինգարյանը հատկացված դրամական աջակցությունը 244,000 դրամը նրանց անհատապես փոխանցելու նպատակով ընկերության աշխատակիցներն այցելեցին նրանց բնակարաններ։ Գազպրոմ Արմենիան ձեզ որպես Արմենային որպես նվեր ուղարկելա դրամական օգնություն։ Օգտագործես քո առողջության համար, քո ընտանիքի համար։ Երջանիկ ծերության համար։ Կոյե Մերլին իրականքի։ Միշտ ասենց չէ, մարդկանցով շրջապատված լինես։ Լուսիկ Անդրեասյանն ընդամենը 2 տարեկան է եղել, երբ նրա ծնողները բռնել են գաղթի ճանապարհը։ Օսմանցիների հրեշագործություններից փախչելով ու բազում դժվարություններ հաղթահարելով հասել են այստեղ ու մշտական բնակություն հաստատել։ Այստեղ էլ նրանց համար հեշտ չի եղել, բայց արագ են հարմարվել նոր միջավայրին ու պայմաններին։ Ամուսնացել է 1 որդի և 2 դուստր ունեցել, որոնցից մեկն էլ այժմ նրան խնամում է, մյուսն էլ պարբերաբար այցելում։ Տատը միակ վիշտը որդուն կորցնելն է համարում։ Հյուրերի այցն իր համար անակնկալ էր, բայց հաճելի։ Ջերմոանգեղծ հանդիպման ընթացքում հյուրերը Լուսիկ տատի համար այնքան հարազատ դարձան, որ կիսվեց իր ընտանիքի հոգսերով։ Վերջերս նրանց հողամասից ձմռան վառելու փայտն էին գողացել, բայց տատը մտածելով, որ փայտ գողացողներն ավելի վատ վիճակում են գտնվում, ոստիկանություն չի դիմել։ Նա իր օրհնությունը բերեց Գազպրոմ Արմենիայի ողջ աշխատակազմին։ Հրաժեշտ տալով Լուսիկ տատին, Գազպրոմի աշխատակիցներն իրենց քայլերն ուղղեցին Մարգարիտ Չիլինգարյանի բնակարան։ Մարգարիտ տատը ևս շատ փոքր է եղել, երբ սկսել է ոճրագործությունը։ Այն ամենն, ինչ այսօր վերհիշում է, պատմել են ծնողները։ Աշխատել է տարբեր ձեռնարկություններում ու ամուսնուն թև ու թիկունք դառնալով կարողացել են մեծացնել 2 զավակներին։ Ցավոք երկուսն էլ այսօր արտագնա աշխատանքով են ընտանիքը պահում, բայց ուր էլ որ լինեն, ամանորի նախաշեմին հայրական օջախ են վերադառնում, տոնական օրերը միասին նշելու նպատակով։ Մարգարիտ տատը Հանրապետության նախագահի կողմից այս տարի պարգևատրվել է ցեղասպանության 100-երորդ տարելիցի հուշամեդալով։ Ուրախանում է ոչ թե նվերներով, այլ նրանով, որ իրեն երբեք չեն մոռանում, պարբերաբար հիշում են այցելում։ Շնորհակալ եմ, բոլորին շնորհակալ եմ, երկար դարներ ապրեք, ուրախանամ ես տեսնեմ, բաց են էլ է ծախ, ծախիրեր էտել են։ Երկար դարներ ապրեք ինչպես։ Գազպրոմ Արմենիայի աշխատակիցները գումարից զատ իրենց հետ բերել էին նաև հրուշակեղեն ու միրգ։ Հետաքրքրական էր, որ երկու տատիկներն էլ խոստովանեցին, որ երկար տարիներ ապրելու իրենց գրավականն առողջ և ճիշտ ծննդամթերք օգտագործելն ու զավակների սերն է եղել։ Գազպրոմ Արմենիայի աշխատակիցները խոստացան, որ իրենք ևս պարբերաբար կայցելեն, կզրուցեն, կկիսվեն միմյանց ապրած օրերով։ Լավ առաքելություն էր, որ կատարեցինք, հպարտենք, որ այսօր Գազպրոմ Արմենիայի անունից մենք կարողացանք այս նվերները հանձնել մեր տատիկներին։ Ընդունելությունը շատ լավն էր, շատ հաճելի զրուցակիցներ էին մեր տատիկները եւ ի զարմանս մեզ պայծառ մտքով աշխուժ դիմավորեցին, կարողացանք եւ բավականին զրուցել, շատ տպավորված ենք։ Տատիկներն էլ սիրով հրավիրեցին նրանց ասելով. «Մեր տանդերները մշտապես բաց են մեզ հիշողների ու գնահատողների համար»։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յուլչյան, Միք Հեռուստաընկերություն։